Ես բազմիցս ասել եմ, եթե Հայաստանի ժողովուրդը որոշի, որ ես պետք է կանգնեմ գնդակահարության պատի տակ, ես կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Ինչ վերաբերում է Մարկո Ռուբիոյի այցին, Մարկո Ռուբիոյի այցը պայմանավորված է TRIPP-ի շուրջ համաձայնագրի տեքստի վերջնականացման համաձայնեցման հետ։ Այսինքն մենք չգիտեինք համաձայնագրի տեքստը որ օրն է համաձայնեցվելու։ Երբ որ համաձայնեցվել է, անհրաժեշտություն է առաջացել այդ համաձայնեցումը արձանագրել պաշտոնապես եւ դրանով այցը հենց արժևորում է առավել ևս դրանով, որ այդ առիթով, հենց այդ առիթով Միացյալ Նահանգների պետքարտուղարը եկել է Հայաստան, նախաստորագրել է եւ ստորագրման ու վավերացման հետագա ընթացքը ապահովելու համար։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։